Mesela Hank Mikanyan kamp dağıtımları anda sekildi. Yer Muhammed Ali Kur'an'ı yer Muhammed Koçan'ı kasta bağlı bir masa oldu ama hatta çoğun aradığı yorumu da veriyor. Asarak olsam mi hem bir komik çeşimler arzana döndü. Yeter ki şek pasta bağlı bir bağlantının nakazarınız nünnist oraki nakagit azmet. Pasta bağlı bir masna gitmekten dostluğumsan, avuçumsan viravolu. Viravolu kirakan masna gitmekten. Որտեղ եթե փաստաբանը վախենում է, հա, ճակերտները ասեմ վախենում է կամ աշխանում է ակտիվ գործնություն ծավալել, օրինակ վիրավորանքի ծառայություն, ոման ճշմարիտ, ապա դրա արդյունքում ուժում է վստահություն։ Այստեղ մենք գործուն ենք քաղաքացի, որին վիրավորեցել եւ անցա։ Գործուն ենք մասնագետի, որ արեստավոր գործնությունը իրականացնի, եւ եթե աշխատեցի, ուժում է վստահություն։ Չմոռանանք, որ մի կողմում ունենք հզոր պետական ապարատ, իդեմս հետաքննության մարմնի, իդեմս նախաքննության փոխական մարմինների և իդեմս դատախազության դատարանը։ Մյուս կողմից ունենք փաստաբան, որ չունի հետաքննություն։ Նա ունի իր խոսքը, նա ունի իր հմտությունները, գիտելիքները և դրանով է կարողանում փորձել այլ լուսի ներքո ներկայացնել իր վստահությունը։ Եվ սա կարծում եմ պետք է այսպես նայել, հակառակ դեպքում ուշեք ինչ, օրինակ ասեք, որ այս մարդը լավը չէ, պետք է նրան, օրինակ, չբժշկել, նրա առաջական խթիներով չզբաղվել, դա կարծում եմ նորմալ չէ։ Իսկ գործը քննվել է։ Այսօր պետք է որոշենք, հիմա խթիր տեսեք ինչում ենք անում։ Ես հասկանում եմ, որ այս ողոքի ակցիաները կարծես թե արդեն ողոքի ուժով են ունենում, և մարդիկ տեսնում են, որ սա արդյունավետ աշխատում է։ Ցավոք, երբ որ նախկինում եթե խոսում էին, ասում էին, հա, իրավական ինստիտուտները լավ չեն աշխատում, այսօր այդ ինստիտուտները ձևավորված են արդեն։ Եվ ելի փողոցի միջոցով արտադրության վրա գործված մասնակիցները արի չէ իրավական պետությանը։ Եվ նախկինում են մեր հայտարարությունները, այսօր ցավոք լուծում չստացան, եւ ինչի՞ միջը մեզ անհանգստացրեց, որ վիրավորակներից անցան գործողության, եթե հիշում եք, քեցին փաստաբանի մեքենայի վրա։ Ջուր ցանացին նա Եվ այս առումով սա մեզ անհանգստացեց, որովհետև եթե մենք հիմա սրան չարձագանքենք